կարող եք ցուցակը ասեք մեզ բոլոր այն ընկերությունների եւ դրանց նյութական արժեքի, որոնք Նիկոլ Փաշինյանի գործողությունների հետևանքով հայտնվել են Ադրբեջանի տիրապետության տակ։ Օրինակ, Արցախի բոլոր առևտրային ընկերությունների անվանումները եւ իրենց ունեցած տարեկան շահույթները, իրենց ունեցած կապիտալը, ինչքան նյութական միջոցներ են ունեցել, ինչքան ֆինանսական միջոցներ, որ դա լրիվ ձեր նախկին ղեկավարի, մինչեւ դատախազ լինելը դուք ղեկավար ունեիք, չէ՞, Նիկոլ Փաշինյան։ Այ իր որոշումների ու գործողությունների հետևանքով քանի ընկերություններ ա, որ անցել է ադրբեջանական տիրապետություն, այլևս հայկական չի։ Ցանկը կա ձեզ մոտ։ Բա, ասենք, ձեր մոտ հարց չի առաջանում, այդ ընկերությունները ինչի դարձան։ Հիմա ասենք, եթե մի Հայաստանի քաղաքացի ինչ-որ մի ընկերության նկատմամբ սեփականություն ունի ու դա կարա փոխվի մի ուրիշին, էդի շատ ավելի մեծ հանցանք ու վտանգ ա, քան որ ամբողջ ընկերությունը այլևս դառնում է ադրբեջանական։